շրջայցներից մեկի ժամանակ լորվա գյուղերից մեկում մի տարեց մարդու հարցրեցի, ինչ կասեք համավարակի, պայքարի միջոցներից, կառավարության քայլերից, տվեց հետաքրքիր պատասխան։ Ասաց, որ կառավարությունը մեր մասին մտածում է, ամեն ինչ անում է։ Մեր երկիրը հարուստ երկիր չի, դրա ու գումարը ափսոսում են, դիմակներ չկան, թեստերը թանկ են, ստիպված տուգանում է։ Հարգելի կառավարություն, ես ուզում եմ հասկանամ, իմանամ այդ տուգանելու միջոցով գործողությունները, համարվարակի կանխարգելման այդ գործընթացը ինչքանով է արդարացված, ինչքանով է նպատակահարմար, ունեք վերլուծություն թե չէ, տուգանքները կանխարգելում են արդյոք տարածումը, ենթադրենք, եթե կիսով չափ տուգանվեին, ասենք միգուցե 1/4-ով քիչ վարակակիր ունենայինք, թե ոչ, հիշեցնեմ, որ մեկ օրում մոտ 80,000 դոլարի տուգանքվում են, մեկ ամսում դա կազմում է շուրջ 2.5 միլիոն։ Խնդրում եմ պատասխանեք, տուգանքները ինչքանով են արդարացված որպես պայքարի միջոց։ Շնորհակալություն, հարցին կպատասխանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը, համեցեք տոն վարչապետ։ Մեր սիրելի հայրենակիցները, որ տուգանվում են, իրանք դիմակ կրում են, թե չեն կրում։ Այսինքն դիմակ չեն կրում, տուգանվում են, չէ։ Հիմա ասենք, օրինակ դուք տեսնում եք, որ ես ինքս կառավարության բոլոր անդամները բոլոր հնարավոր տեղերում չնչին բացառություններով դիմակներով ենք։ Ասենք ես այդ դիսկուրսը ընդհանրապես չեմ հասկանում։ Մենք ասում ենք դիմակ կրեք, սիրելի քաղաքացիներ, որպեսզի կորոնավիրուսի ճգնաժամը հաղթահարենք, որպեսզի սահմաններն էլ բացվեն, չվերթներն էլ բացվեն, տնտեսությունն էլ բացվի, եւ մենք վերադառնանք մեր բնականոն կյանքի։ Հիմա դուք ասում եք՝ մի տուգանեք, իսկ քաղաքացիներին երբևէ կոչ արել եք դիմակ կրել։ Ասում են դիմակը թանկ, ասում ենք շատ լավ, թանկա տանը կտոր ունեք, սավան։ Որևէ ուրիշ կտոր ունեք, դիմակ կարեք, դրեք։ Դու քաղաքացիներին երբևէ կոչով դիմել եք, որ դիմակ կրեք, սիրելի քաղաքացիներ։ Բայց ինչի՞ եք դիմել։ Բայց ինչի՞ եք դիմել, ասեք, որ մի կրեք, սիրելի քաղաքացիներ։ Ինչի՞ եք բարձրացնում այդ հարցը։ Տուգանքը, այո, արդյունավետ միջոց է, եւ տուգանքը նրա համար է, որովհետև կորոնավիրուս այդ համավարակի սկզբում մենք տեսանք, որ մենք ձեր ասած տրամաբանության շրջանակներում մենք եւ կորոնավիրուսի թվերը աճեցին եւ վերահսկողությունից դուրս եկան։ Մենք չենք ասում մարդկան ձեզ տուգանում ենք, մենք ասում ենք խնդրում ենք դիմակ կրեք եւ դրան տալիս ենք իրավական ուժ։ Հիմա մենք պետություն ենք, թե մենք պետություն չենք։ Դիմակ կրե, հիմա ամբողջ աշխարհում, Հայաստանում դիմակ չկրելու համար տուգանքները աշխարհում երևի նվազագույնն են։ Երևի ոչ մի երկիր ավելի ցածր տուգանք չի նշանակել, ինչքան Հայաստանի Հանրապետությունը։ Կոչ արեք քաղաքացիներին, ասեք, որ դիմակ կրեք։ Ոչ մեկին չի ուզում տուգանել։ Իսկ այդ տարիքով մարդուն դուք զգուշացրեցիք, տեղեկացրեցիք, որ եթե ինքը կորոնավիրուսով վարակվի, կարող է նաև մահանալ։ Տեղեկացրիք իրան։ Իրա կյանքը ինչ արժի։ Պակաս քան 10,000 դրամը, պակաս քան 150 դրամը, շատ լավ, 150 դրամ էլ չկա, 50 էլ չկա, 30 էլ չկա, 10 էլ չկա, մի, ասում ենք տնից, կտորից, ինքնաշեն դիմակը կրեք եւ դա ձեր եւ ուրիշների վարակվելու հավանականությունը բան կանի։ Այնպես տպավորություն է, որ դուք գիտեք ինչ, ես ձեզանից շատ եմ գյուղեր գնում, ձեզանից շատ եմ տատիկների հետ էլ, պապիկների հետ էլ, երիտասարդների հետ էլ, երեխաների հետ էլ շփվում, եւ այդ բանը չես, այն հին ժամանակները չէլի, որ ընդդիմությունը գասի, գիտեք, գնացի գյուղ, մի հատ պապիկ հետ, ես ձեր ասած բազմաթիվ պապիկներ, ես իմ արձակուրդի շրջանում ինքան պապիկների ու տատիկների հետ եմ շփվել, որ ես բոլոր տատիկների եւ պապիկների ընդհանուր կարծիքին տիրապետում եմ, եւ ուզում եմ ասել, որ վերջին սոցիոլոգիական հարցումները, որոնք
անցկացվել էին ոչ հայաստանյան գազམ་ակերպության կողմից, վկայում են, որ Հայաստանի Հանրապետության հանրության մեծամասնությունը դրական է գնահատում այն միջոցառումները, որոնք ձեռնարկվում են։ Արձագանք։ Պարոն վարչապետ, ես էլ եմ արձակուրդի ժամանակ շրջայցեր կատարել, բազմաթիվ համայնքներ եմ գնացել։ Ես պարզապես հարցնում էի, դիմակ կրելու այդ տուգանքները ինչքանով են արդյունավետ։ Ես չէի ասում կրեն, չկրեն, իսկ որ ասում եք չկրելու համար են տուգանվում, նաև տուգանվում են մի փոքր քիթը բաց լինելու համար, իմ վերլուծություններով իմ։ Շատերը տուգանվել են հիմնականում անապահով խավի մարդիկ, որովհետև շատ ժամանակ չեն տուգանվում մեքենայով շրջողները, գոնե լոռու մարզի ես վերլուծություններն եմ ասում, բայց դա հարցի երրորդ կողմն է այս պարագայում, էլի։ Ձեր բոլորտեն շրջում եք, տեսնում եք, մեծամասնությունը գյուղերում չեն կրում դիմակներ, բայց դրա մասին չեմ ասում։ Ամեն դեպքում ես ուզում եմ իմանալ, վերլուծություն կա, ինչքանով է արդյունավետ, ու եթե հանկարծ պարզվի, որ 5 տարի հետո, որ այդքան էլ արդյունավետ չեն, չգիտեմ, միջազգային կառույցները պարզ են, հնարավոր է, չէ՞, որ պարզ են, որ այդքան էլ արդյունավետ չեն, կառավարությունը հնարավոր է, որ այդ գումարները հետ տա, թե չէ, եթե այո, միգուցե կոչ անենք այդ կտրոնները պահեն այդ մարդիկ։ Ոչ, հնարավոր չի, որ կառավարությունը հետ տա, որովհետև կառավարությունը այդ գումարները հավաքում է, չի տանում կառավարության անդամների տուն, դրանք պետական բյուջե են մտնում և սուբվենցիոն ծրագրերի, առողջապահական ծրագրերի, այլ ծրագրերի միջոցով էլի վերադառնում են հանրությանը։ Երկրորդը, կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարը տուգանվելա եթերում դիմակ չկրելու համար։ Եվ ես ճիշտ եք, շատ արտոնյալներ կան այսօր ազգային ժողովի նախագահի հետ այդ թեմայով խոսակցություն եմ ունեցել և արտահանրության նախարարության հետ։ Ունակ պատգամավորներ կան, ամբյոնից առանց դիմակի են խոսում և չեն տուգանվում, ճիշտ է, պետք չի պապիկներին տուգանել, պետք է այդ պատգամավորներին տուգանել։ Երկրորդը, ես բազմիցս, այսօր ոստիկանությունը ինչքան տուգանում է, այնքան է դիմակ բաժանում, և ես ինքս ոստիկանության պետին ասել եմ, զգուշացրեք ոստիկանությանը, որ իրանք պետք է նաև, ես լավ չասեմ ինչ եմ ասել, որովհետև դա վիճակը կվատացնի դիմակների կրման հետ կապված։ Հարգելիս, 5 ամիս է զգուշացնում ենք, ասում ենք, սկզբից զգուշացնում ենք, նոր տուգանենք։ Եվ այո, էֆեկտիվ է, և մեր բանը, շարժընթացը դեպքերի ցույց է տալիս, որ էֆեկտիվ է։ Այո, եւ էլի ասում եմ, հիմա որ քննիչ հանձնաժողովը կստեղծվի, որ կպարզի, որ կորոնավիրուսի հետ կապված կառավարության սխալը որն է եղել, եղել է մի շատ կարևոր սխալ, որ կորոնավիրուս հետ սկզբնական շրջանում ամենակոշտ վարչական և ուժային մեթոդները չեն կիրառվել, այ այդ ձեզ ամենամեծ սխալը։ Շնորհակալություն։